2025 թվականին Արևելագիտության ֆակուլտետի հիմնական ձեռքբերումներից կարող եմ առանձնացնել հետևյալ երեքը։ Առաջինը միջազգային համագործակցության շարունակում եւ ընդլայնում։ Կառանձնացնեմ հուլիս ամսին Հայաստանում, Վանաձորում անցկացված Օրբելի 2025 ամառային արևելագիտական դպրոցը։ Գիտական ոլորտում մենք ունեցել ենք մի քանի գիտաժողովներ, որոնցից կառանձնացնեմ Քեմբրիջի համալսարանի ամենամյա գիտաժողովը նվիրված իրանական լեզվաբանությանը, որի համար անցկացման վայր ընտրվեց Երևանի պետական համալսարանը, Արևելագիտության ֆակուլտետը եւ այդ հեղինակավոր գիտաժողովը առաջին անգամ անցկացվեց Հայաստանում։ Բացի շարունակական բարեփոխումներից, շատ ուրախալի է, որ շարունակվել է դեռ 2002 թվականից արևմտյան հեղինակավոր բուհերի հետ արևելյան լեզուների վերապատրաստման մեր ծրագիրը։ Օգտվելով առիթից, ուզում եմ շնորհավորել եկող 2026 թվականը եւ մաղթել, որ գիտության ու կրթության ասպարեզում այն լինի էլ ավելի արգասաբեր, քան 2025 թվականը, իսկ ուսանողները լինեն էլ ավելի ժպտերես եւ լուսավոր աչքերով, քան եղել են 2025 թվականին։